մենք մոտենում ենք այն պահին, երբ այո, Նիկոլ Փաշինյան հիմա հաջողվել է այս ընթացքում երկու աթոռների վրա նստել միաժամանակ, ես կարծում եմ մոտենում ենք այն ժամանակ, երբ որ այլևս դա չի հաջողվելու եւ որոշում կայացնելու խնդիր է բացվելու հենց Նիկոլ Փաշինյանի առաջ, որ ինքը շատ ավելի հստակ դիրքորոշում ունենա։ Ես իհարկե կարծում եմ, որ մենք կոլաբորանտ իշխանություն ունենք, բայց ֆլուգերային քաղաքականությունը խոսում է թե այն մասին, որ ով ավելի մեծ ճնշում կգործի, նրա կողմն էլ ինքը կթեքվի։ Հիմա տպավորությունը այնպիսին է, որ արևմուտքը կարողանում է իր ճնշումը ավելի մեծացնել և ստիպել, որպեսզի Հայաստանը իր որոշումը արագ կայացնի։ Ես այնքան էլ լավատես չեմ, որ դա շատ արագ կարվի, բայց ակնհայտ է, որ արևմուտքը պատրաստ չի այս միջանցքը հարավային Կովկասի, որը Մեղրիով է անցնում, հանձնելու ռուսների տնօրինմանը առանց դիմադրության, եւ այդ դիմադրությունը գնալով աճում է։ Եվ մասնավորապես Մեծ Բրիտանիան դուք նշեցիք, անվտանգության խորհրդում անսպասելի ելույթ էր, որտեղ ուղղակի պահանջում են ադրբեջանցիներից, որպեսզի իրենք բացեն։ Սա խոսում է այն մասին, որ անգամ Մեծ Բրիտանիան, որը մենք տեսել ենք, որ հիմնականում պրո-ադրբեջանական դիրքորոշում ունի, վերջի շրջանում ավելի հստակորեն հասկանում է, որ Ռուսաստան հետ իր հակամարտությունը այս տարածաշրջանում պահանջում է, որպեսզի այդ միջանցքը չբացվի, եւ իրենք լծակներ են լրացուցիչ ստեղծում ճնշման եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բրիտանական ուրեմն պարլամենտում մի քանի ամիս առաջ երկրորդ ընթերցմամբ ուրեմն եղավ քննարկում կապված հայկական ցեղասպանության հետ եւ հստակ գնահատականներ հնչեցին։ Ուրեմն սա խոսում է այն մասին, որ անգամ Մեծ Բրիտանիան իր շահերից ելնելով, որը հակառուսական ներկայումս դիրքորոշում ունի, ուրեմն փորձում է թույլ չտալ, որ Ռուսաստանը այդ միջանցքը բացի։ Նաև Մեծ Բրիտանիան, ոչ միայն Ֆրանսիան, ոչ միայն Միացյալ Նահանգները, այլև Մեծ Բրիտանիան։ Այսինքն, եթե մինչ օրս Նիկոլ Փաշինյանը չի գնացել այդ զիջմանը, ոչ նրա համար, որ ինքը չեր ուզում, որովհետև ինքը տեսնում ենք իր աթոռը պահելու համար ցանկացած զիջման էլ կգնա, այլ նրա համար, որ արևմուտքն է ճնշում այդ հարցում, կոնկրետ միջանցքի հարցում։ Ակնհայտորեն գիտենք, տեսել ենք, որ հենց նույն 2022 թվականի ռուսների պահանջով նույն Նիկոլ Փաշինյանը մայիս 28-ին նորից ձերբակալեց Սասնածռերին, սա խոսում էր այն մասին, որ Ռուսաստանի ճնշման ազդեցության տակ ինքը որոշումներ է կայացնում, այլ ոչ թե Հայաստան շահերից ելնելով է այդ որոշումները կայացնում։ Հիմա ես չեմ կարծում, որ իր տեսակը փոխել է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։